Արդարադատության նախարարության քաղաքական ակտերի գրանցման բաժինը գրանցում է Վահագն Պողոսյանի և Արփինե Գրիգորյանի ամուսնությունը։ Սիրելի նորապսակներ, այսօր ձեր կյանքի ամենասպասված և երջանիկ օրերից մեկն է։ Գրանցվում և օրենքի պաշտպանության տակ է վերցվում ձեր միությունը։ Դուք ամուսնանում եք միմյանց հանդեպ ունեցած ձեր գեղեցիկ սիրով, ստեղծում մի նոր հայկական ընտանիք, որը դառնում է դարավոր ավանդույթների շարունակող։ Ուստի թույլ տվեք համարել։ Համաձայն եք ձեր կյանքը կապելու միմյանց հետ, նեցուկ լինելու իրար կյանքի լավ և վատ օրերին։ Համաձայն։ Համաձայն եմ։ Հարգելի փեսացու, համաձայն եք, որ Արփինե Գրիգորյանը դառնա ձեր օրինական կինը։ Համաձայն եմ։ Եվ դուք, երազկուրի հարսնացու, համաձայն եք, որ Վահագն Պողոսյանը դառնա ձեր օրինական ամուսինը։ Համաձայն եմ։ Խնդրում եմ ձեր անձնական ստորագրություններով հաստատել ձեր ամուսնության գրանցման ընթացքը։ Գրանցման։ Գրեք ձեր անձնանունը, ստորագրեք։ Եվ նորապսակներ, Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության համաձայն այսօրվանից համարվում եք օրինական ամուսիններ։ Ձեզ շնորհավորում եմ օրինական ամուսնության կապակցությամբ, ցանկանում եմ սեր, երջանկություն, փոխադարձ հարգանք միմյանց նկատմամբ և հանձնում եմ ձեր կյանքի առաջին համատեղ փաստաթուղթը՝ ձեր ամուսնության վկայականը։ Երջանիկ ձեզ։